Աստված բոլորիս օրհնի, փառք Տիրոջը իր կենթանի ներկայության համար իր ժողովրդի մեջ։ Այսօր, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, վերնագրել եմ թեման այսպես ներում։ Ներում։ Ես ուզում եմ Սուրբ Գրքից կարդամ մեկ համար, որտեղ Պողոս առաքյալը խոսում է մեր վրա եղած, այսպես ասած, պահանջի մասին, որ Աստծուց կա։ Եփեսացիս թղթից 4 գլուխ 32-րդ խոսքը կարդում, որ այսպես է հնչում. Եվ իրար հետ քաղցր եղեք, գթած, իրար ներելով, ինչպես Աստված էլ Քրիստոսով ձեզ ներեց։ Պահանջը սա էր Տիրոջից, իր ժողովրդից, որ իրար նկատմամբ ներող լինենք, իրար ներելով ասում է, քաղցր լինենք, գթած, ողորմած և հատկապես շեշտում է, ներող լինենք, ինչպես որ Աստված Քրիստոսով մեզ ներեց։ Փաստացի, այո, Տիրոջ պահանջը մեզանից սա է, որպեսզի մենք իրար ներող լինենք, որովհետև կյանք է, իրար հետ հաղորդակցում ենք, շփվում ենք և կարելի ասել մեր սխալներից ուղղվելով գնում ենք դեպի առաջ, կատարելություն, բայց ընթացքի մեջ սխալներ էլ են գործում և սխալ են գործում իրար նկատմամբ էլ։ Եվ անպայման կարիք է առաջանում, որպեսզի երբ որ իրար նկատմամբ սխալ են գործում, մեղանչում ենք, մի զրկանք, մի վնաս ենք անում, այդ հարցը լուծում ստանա, չմնա այդպես, որովհետև եթե այդ հարցերը լուծում չստանան, երբեք միաբանություն չի լինի Աստծո ժողովրդի մեջ, երբեք խաղաղություն չի լինի, բաժան կլինեն և ասենց ասած այդ եկեղեցին չի լինի, չի կայանա։ Եվ Տիրոջ կամքը էս է, որպեսզի սիրո կապով, խաղաղության կապով մենք կապված լինենք իրար հետ և դրա համար Տերը լավ գիտի մեզ, որ մեր մեջ բազմաթիվ խնդիրներ կարող են առաջանալ և եթե մենք իրար չներենք, գթած չլինենք, քաղցր չլինենք և ներող չլինենք, մենք չենք կարող միասին լինել։ Բայց ոչ միայն սա իհարկե, Սուրբ Գիրքը ավելի առաջ է գնում, ասենք, այս պահանջի կարևորությունը բացահայտելու մեջ։ Երբ որ կարդում ենք հայր մեր աղոթքը, որ Տերը սովորեցրեց, դա գրված է օրինակ Մատթեոս ավետարանում 6-րդ գլուխ 12-ից 14 խոսքերը, Տերը խոսեց ինչպես պիտի աղոթք անեն, դիմեն հորը, ինչ կարևոր հոգսեր ու կարիքներ բերեն, որ հայրը լսի և պատասխանի և ամփոփեց վերջում։ Եթե հիշում եք, աղոթքի մեջ այսպես կար, չէ, այսպիսի պահանջ խնդրված կեր, մեզ ներիր, ինչպես որ ինչ ենք անում, մենք ենք ներում, նրանց, ում որ մեզ պարտք են, մեր բառերով ասած, մեզ ներիր, բայց ինչպես ներես, կարելի ասել ներման չափը, ձևը մենք ենք ներկայացնում, ինչպես որ մենք կներենք, այնպես էլ դու մեզ ների։ Եվ շարունակության մեջ բացատրություն տրվեց, եթե մենք չներենք, Աստված էլ մեր մեղքերը չի ների, իսկ եթե Աստված մեր մեղքերը չների, այդ նշանակում է ինչ արել ենք, դատաստանօրը մեզանից պահանջվելու է, որտեղ արդար, սուրբ Աստված մեղքի վրայով չի կարող հենց այնպես անցնել, անտեսել, աչք փակել և վերաբերմունք ցույց չտալ, ինքը սուրբ է, ինքը կատարյալ մաքուր է, ինքը կատարյալ արդար է, իր սրբության, արդարության պահանջից է գալիս, որ մեղքը դատապարտվի, չարություն անողը պատժվի։ Մարդը, որ մարդը շատ ժամանակ բողոքում չի, ասում է, սենց էլ բան կլինի, չարություն են անում ու ինչ անպատիժ են մնում, ինչից է գալիս, իրանց սենց պահանջն է, որ սենց բնական պահանջ կարելի ասել, արդարացի իրավունք, իրավացի պահանջ, որ եթե մեղք կա, չարություն կա, եթե զրկանք վնաս տալ կա, ուրեմն պիտի պահանջվի այդ մարդուց։ Դրա համար, եթե մենք չներենք, Աստվածը մեզ չի ների, Սուրբ Գիրքն է ասում։ Պարզ ու հստակ։ Այսինքն ավելի խորացվեց այն կարևորությունը, ոչ միայն մեր խաղաղության համար է պետք դա, որ մենք միաբան լինենք, խաղաղ լինենք, կարողանանք հաշտ սրտով, խաղաղ սրտով, ուրախ սրտով իրար հետ շփվել, հաղորդակցվել, այսպես առանց քեն քշելու, վրեժխնդիր լինելու և կամ էլ թե չատելության մեջ գտնվելու, այլ նաև հենց մեր փրկության համար կարևոր մի գործ է, որ մենք պիտի անենք, ներենք նրանց, ովքեր որ մեզ պարտք են, այսինքն իրենց վարմունքով, վերաբերմունքով իրենք ցավացրել են, վնասել են, զրկանք են պատճառել
եւ դրանով իրանք պարտք են դարել մեզ։ Մեր ոնց որ ասած այդ պարտքը նրանցներ են։ Եվ բնականաբար մարդը սա իմանալով ինքը պիտի մտածի օրինակ Աստծո պահանջած ներումը որն է։ Եվ այստեղ ինչպես ներել։ Ոչ թե մեր գաղափարին է թողվել, մեր հասկացողությանն ու մեր այսպես մտածելուն, մեր ձևին, այլ Աստված տալիս է ինչպես ներել։ Եթե ուշադրություն դարձրեցինք, ասում է իրար ներելով, ինչպես Աստված էլ Քրիստոսով ինչ արեց, ձեզ ներեց։ Այսինքն ներման ձևը ինչպես ներել, որ իրոք դա կհամարվի Աստծո մոտ ներում, որ դու ներեցիր իրոք, դա էսա Քրիստոսի նման ներել, Աստծո նման ներել, Աստված ինչպես ներեց մեզ, ինչ արեց, որ դա կոչվեց ներում Աստծո մոտ, հենց այդպես էլ մենք ուրիշին պիտի ներենք, հենց այդ չափով, այդ ձևով, սենց ասած, այդ ամբողջությամբ։ Եվ ես կուզեմ ուշադրություն դարձնենք Աստծո ներմանը, որ Աստված մեղավոր մարդուն ներեց։ Մենք գիտենք, ներումը գալիս է Աստծո սիրուց, որտեղ Աստված մարդուն սիրում է։ Ճիշտ է, Աստված սուրբ է եւ Աստծո սրբության պահանջն է դա տանելը, պատժելը մեղավորին, չարագործին, ինչպես ասեցի, բայց Աստված նաեւ միաժամանակ սեր է, սիրում է, սիրով լցված անձնավորություն է եւ չի ուզում, որ մարդը կորչի իր կատարած, թեկուզ արել է, չարության տերը ինքն է, մարդն է, բայց Աստված իրավացի ճանապարհով, իրավացի հիմքով մարդուն ազատի են բարկությունից, արդար բարկությունից, որ մարդու մեղքի վրա գալիս է, լինում է, դատաստանից։ Եվ գիտենք մենք ներման համար նախ ասենց ասած իրավացի եւ պահանջված Աստված գինը վճարեց։ Մարդը մեղանչելով Սուրբ Գիրքը ասում է մեղքի վարձքը ինչն է, մահն է։ Այսինքն այդ գործողությունը, որ մեղք է կոչվում, որը անօրինություն եւ անիրավությունն է, բերում է այսպիսի մարդուն գցում այսպիսի պարտքի տակ։ Մարդը դառնում է պարտք Աստծուն ինչով կյանքով։ Այսինքն, որպիսի այդ մարդու տված վնասը փակվի, վճարվի անպատասխանաբար վնասը, գինը, եւ այդ մեղքը հետ չլինի, այսինքն հաշվի չառնվի եւ դրա հետ կապված հետևանքներ չունենա, դրա հատուցումը ինչն է, մեղքի վարձքը մահ է, այսինքն կյանք պիտի տրվի, մահ պիտի կատարվի, կյանք պիտի դրվի։ Հետևաբար որ Սուրբ Գրքի մեջ ավելի է խորանում, խոսում է կա ոչ թե մենակ առաջին մահ, կա նաեւ երկրորդ մահ։ Երկրորդ մահը, ասենց ասած, գիտենք ինչ է, դա տանջանք, հավիտենական տանջանքն է։ Եվ սրա համար բնական է, Աստված արդար է, Աստված ասենց իրավունքի Աստված է, նա չի կարող օրինակ հենց այնպես առանց արդարացի պահանջը կատարելու ներման, այսինքն առանց այդ գինը վճարելու մեղքի վրայով անցնի, մեղքի համար պահանջ չներկայացնի, դες բան չի կարա լինի։ Բայց բնական է, մարդը ոչ մի մարդ չի կարա իր մեղքի համար որոշված պահանջը, հատուցումը գինը իրականացնի, չի կարա, Սուրբ Գիրքն էլ ասում, մենք էլ գիտենք։ Ինչ էլ անե, շատերը մտածում են բարություն արեցի, լավություն արեցի, կամ գուցե սենց, սրանից հետո էլ չեմ անի, այս մտքերով իրանց խաբում են, մտածում են, այսի հենց հատուցումն է։ Աստված ընձիկների, որովհետև օրինակ ես սկսել եմ բարությամբ վարվել, թողել եմ այդ բաները էլ չեմ անում։ Եվ այլ, տարբեր տեսակ։ Կամ ինչ որ աստվածապաշտության բաներ ա կատարում, մտածում ա սրանով հատուցումը կլինի, չէ, դրանք գին չեն։ Պարզ ասում ա, կյանք պիտի դրվի։ Եվ քանի որ մարդը անկարող էր իր համար հատուցում աներ, բայց արարիչ Աստված ամենակարող արարիչ Աստվածն է, ինքը կարող էր հատուցում աներ եւ մեկ ուրիշը չէր կարա աներ, որովհետեւ որպեսզի այդ հատուցման գինը վճարվի, ասենց ասած
այդ ուժը, այդ զորությունը, այդ կարողությունը մենակ Աստված ուներ։ Դրա համար է Տերը շատ տեղերում ասում է. ես եմ փրկիչը, ինձանից ջոկ փրկիչ չկա։ Որովհետև իրականության մեջ չկա։ Որևէ մեկը չկա, որ կարողանա մեղքի հարց լուծի։ Այդ պահանջը բավարարի չի կարա։ Եվ գիտեք, Աստված ինքը իր հանձն առավ այդ գործը կատարելու մարդու համար։ Ինչ արեց Աստված։ Աստծո եռամեասնության անձերից մեկը Հիսուս Քրիստոսը ուղարկվեց Աստծո կողմից։ Մեսիան, փրկիչը, հատուկ նպատակով, փրկություն իրականացնելու նպատակով, գին վճարելու նպատակով, որպեսզի Քրիստոսը Աստված մարդանա, մեր մեջ լինի եւ իր հավիտենական հոգով, ասենց ասած, զոհ ու պատարակ լինի մարդկության համար։ Եվ վճարի պահանջված պարտքը, որ մարդը ուներ մեղքի պատճառով Աստծո առաջին։ Այդպես է։ Եվ Քրիստոսով Աստված ասում է ինչ արեց, մեզ ներեց, այսինքն Քրիստոսին տալով Աստված ներեց, գին վճարելով։ Երբ որ կարդում ենք Հովանու առաջին նամակը, Հովանես առաքյալի առաջին նամակը, 1:9 ասում է, եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ է նաև արդար, որ մեզ ներե եւ մեզ սրբե ամեն անիրավությունից։ Այսինքն ներելու համար արդար պետք է լինի ներողը, այսինքն այնպես պետք է անի, որ ներումը արդարացված լինի, փառք Աստծուն։ Գին վճարեց, Աստված որոշեց այդ վնասը իր վրա մնա։ Աստված որոշեց այդ վնասը ինքը հատուցի։ Էլ մարդուց չպահանջի, ինչ արեց ես արել, ինչ վնաս տվել ես եւ ինչ պարքի տակ ընկել ես։ Ես քեզանից չեմ պահանջում։ Այո, սա է հենց սա ներման հիմքում ընկած։ Մեզ համար ինչ որտեղ շատ ժամանակ այո շատ հեշտ է կանգնել Աստծո առաջին եւ ասել. Տեր, ինձ ներիր, որովհետեւ ես այս մեղքերը քո առաջին գործել եմ։ Եվ ներվում ենք։ Դա իրական ասում հավատարիմ է եւ արդար, որ կների մեզ։ Ոչ միայն կների, ավելի խորը բաներ է անում եւ կսրբի մեջ, այսինքն կազատի մեզ այդ ձևի մեղ գործելուց էլ, որ մենք սուրբ ապրենք, մաքուր, առանց այդ մեղ գործելու, ոչ միայն պատիժ չկրենք, այլ էլ մեղք էլ չգործենք։ Այսպես է։ Բայց Տիրոջ համար, Աստծո համար շատ թանկ գին էր, նա իր որդուն տվեց, նա իր որդուն զոհ դարձրեց։ Անցած անգամ ես խոսեցի, նա իր որդուն գրված է հաճեցավ, որ զարկի, հարվածի եւ մեղքի զոհու պատարակ անի, այսինքն այն պահանջված պատիժը, որ մեղքի պատճառով էր որդու վրա դնի։ Շատ ժամանակ մենք նայում ենք, կարդում ենք, ասենք, գիրքը կամ նայում ենք Հիսուսի մասին ֆիլմը, բարկանում ենք, ասում ենք, այս մարդիկ խեն այսպես անում Տիրոջ հետ։ Բայց մեր մեղքերը տարան Հիսուսին խաչ, եթե մենք մեր չարությունները չլիներ, Հիսուսը չէր գա աշխարհ, որ այդ խայտառակությունը կրելու եւ մեռնելու։ Այնպես որ մենք մասնակից ենք դրա մեջ։ Բայց Աստված մեզ ներել է, փառք Աստծուն, Հիսուսով։ Գինա վճարել, ինքն նորից եմ ասում, որոշել, թող մնա այդ պարտքի ին վրա։ Ես հատուցեմ, դու մի հատուցի, ես քեզ նրա եւ այս հիմքով էլ մեզ ներում է։ Եթե ոչինչ չաներ, ուղղակի ասեր ես քեզ ներում եմ, Աստված անարդար դուրս կգար։ Իրականության մեջ մենք կարդացինք, ասում է, ներեք ինչպես Քրիստոսն էլ ներեց, չէ՞, ձեզ։ Աստված ներեց Քրիստոսով ձեզ։ Այ երբ որ մեզ են վնաս տվել, երբ որ մեզ են վիրավորել, ցավեցրել, գուցե անպատվել, նեղություն տվել, ֆինանսական զրկանք արել եւ այլ տեսակ։ Սրանով այո մարդը վնաս է տվել է պարտք է քեզ։ Բայց ինչպես Աստված չի պահանջում մեզանից պարտք։ Որտեղ ներման մեջ է դա մտնում, ասեցինք, չպահանջել։ Այնպես էլ ներման մեջ մեր էս կա, որ ուրիշին եթե ուզում ենք ներենք, մենք պահանջատիրությունից հրաժարվում ենք։ Արել ես հատուցի, այս սրանից հրաժարվում ենք։ Ներել նշանակում է չպահանջել։ Ներել նշանակում է, ինչպես Աստված որոշեց այդ վնասը ինքը քաշի, ինքը կրի։ Նշանակում է դու որոշել ես ինքդ քաշես այդ վնասը։ Հիմա հարցը է, որ մենք ներելու պիտի լինենք, պատրաստ ենք հենց այս սրտով մոտենալու այդ հարցերին։ Թե պիտի պահանջենք, չէ, արելա, պիտի պատասխան տա։ Տենցո չի լինի։ Գուցե մեկ ասի, գոնե մի հատ ներողություն թող խնդրի։
Գուցե հենց որպես քո վնասի հատուցում դու այդ ներողությունն ես ուզում ունենաս։ Լավ, ինչ արել է գոնանել։ Չէ, տենց չի։ Հիշեք, Աստված իր ոնց որ ասած մտքի մեջ, իր սրտի մեջ, իր էության մեջ ինքը այս գործը իրականացրեց, ներում ուներ արդեն, ներման ոնց որ որոշում ուներ, ծրագիր ուներ, դեռ այն ժամանակ, երբ որ մենք ինչ էինք, մեղավոր էինք։ Եվ դրա համար նախորդ գործ է կատարել։ Նմանապես մենք պիտի լինենք այսպիսին։ Եթե ուզում ենք, որ իրոք, ինչպես գրված է, Աստծո նման լինենք այս հարցում, որովհետև պահանջը սենց է, ներեք, ինչպես որ Աստված ներեց։ Այդտեղ ձևը, չափը տրվում է։ Տեղ կար, երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը խոսեց ներման մասին, Պետրոսը իրան հարց տվեց, դա Մատթեոս ավետարանում է ներկայացված 18-րդ գլխում, եթե հիշում եք։ Կուզեմ այդ հատվածը բացեմ կարդամ։ 21-րդ խոսքից այսպիսի բան է գրված, Տերը խոսում էր, այո, երբ որ քո եղբայրը քո դեմ մեղանչի ինչպես վարվես, եւ հետո Պետրոսը այսպիսի հարց տվեց, ասեց, այն ժամանակ Պետրոսը նրա մոտ գալով ասեց, Տեր, քանի անգամ, եթե իմ եղբայրը ինձ դեմ մեղ կանե, ես ներեմ նրան, մինչև 7 անգամ հարց է տալիս։ Հիսուսը նրան ասեց, չեմ ասում քեզ մինչև 7 անգամ, այլ մինչև 70 անգամ 7։ Այսինքն, այստեղ նաև խոսում է հետևյալի մասին, որ կապ չունի քանի անգամ կլինի այդ բանը։ Դու պիտի պատրաստ լինես ներելու, անգամ նույն բանը եթե կատարվի։ Քո կողմից պահանջը էս ոնց Աստծո պահանջը է, քանի անգամ էլ կատարվի, դու պիտի պատրաստ լինես ներելու։ Պիտի չասես մինչև երբ, լավ էս մարդը զզվցրեց։ Արդեն շահագործում է։ Մերդ Աստված ունես, մի վախեցի։ Եվ շարունակության մեջ հիշում եք, մի առակ Տերը պատմեց, որպեսզի մեզ սովորեցնի ինչպես ներենք։ Ասում է, սրա համար երկնքի արքայությունը նվանվեցավ մի թագավոր մարդի, որ ուզեց իր ծառաներին հետ հաշիվ տեսնել։ Եվ երբ որ սկսեց հաշիվ տեսնել, նրա մոտ մեկը բերվեցավ 10,000 քանքար պարտական։ Բայց որովհետև չուներ վճարելու, նրա տերը հրամայեց, որ նա եւ նրա կինը եւ նրա որդիները եւ ամեն ինչ որ ունի ծախվի եւ պարտքը վճարվի։ Եվ ծառան էլ երեսի վրա ընկնելով երկրպագում էր նրան եւ ասում. Տեր, համբերիր ինձ համար, եւ բոլորը կհատուցանեմ քեզ։ Տերն էլ գտած այն ծառայի վրա, նրան արձակեց եւ պարտքն շնորհեց նրան։ Եվ որ անծառան դույս եկավ իր ծառայակիցներից մեկին գտավ, որ իրեն 100 դահեկան էր պարտական, եւ նրան բռնած խեղդում էր ու ասում. վճարիր ինչ որ պարտական ես։ Հիմա նա այն ծառայակիցը նրա ոտներն ընկավ, նրան աղաչում էր ու ասում. համբերիր ինձ համար եւ բոլորը կհատուցանեմ քեզ։ Բայց նա չէր կամենում, այլ գնաց նրան գցեց բանտը, մինչեւ որ պարտքը վճարե։ Երբ որ նրա ծառայակիցները տեսան եղած բաները, շատ տրտմեցան եւ եկան իրանց տիրոջը հայտնեցին բոլոր եղածը։ Այն ժամանակ նրա տերը մոտը կանչեց նրան ու ասեց. չար ծառա, ես այն բոլոր պարտքը շնորհեցի քեզ, որովհետեւ դու աղաչեցիր ինձ։ Պետք չէ որ դու էլ քո ծառայակցին ողորմեիր, ինչպես որ ես էլ քեզ ողորմեցի։ Եվ նրա տերը բարկանալով նրան մատնեց դահիճներին, մինչև որ բոլոր պարտքը վճարե նրան։ Այսպես էլ իմ երկնավոր հայրը կանե ձեզ, եթե դուք ամեն մեկդ իր եղբորը ձեր բոլոր սրտիցը չթողնեք նրա հանցանքը։ Տեսնում ենք այս օրինակով, առակով Տերը, այո, եւ ներկայացրեց Աստծո ներումը, ինչպիսին է, եւ ներկայացրեց հետեւյալը։ Տեսեք, նույն բանն է կրկնվում։ Այս պարտքը ով որ պարտքը ներեց, շնորհեց, երբ որ այդ չար ծառայից պահանջում ասում է, խի դու տենց չարեցիր, ինչպես ասում է, ես քեզ որ շնորհեցի այդ մեծ պարտքը, դու խի իմ նման չարեցիր, քո այդ պարտքը շնորհեիր, թեկուզ քո պարտքը շատ ավելի փոքր ու չնչին էր, 10,000 քանքար եւ 100 դահեկան, դրանք ահռելի տարբերությունն են, միլիոնավոր սենց ասած անգամների անգամ տարբերություն է տալիս։ Նմանապես մեզանից է սա Աստծո պահանջը։ Եթե այո Աստված այդ մեծ բանը մեզ շնորհեց, մեզ կյանք շնորհեց դնարում իրականության մեջ, մեզ ազատեց մահվան պարտքից, մահով վճարելուն, հավիտենական մահով։ Արժան չի, որ այդ սենց ասած
այդ վիրավորանքը, կամ էսի, կամ մյուս են բաները մենք ներենք։ Հենց այդպես ասում եմ, ինձ նման եղի։ Ես արեցի, դու էլ աներ, չարեցիր, հիմա էլ ես քո արածի համապատասխան քեզ վերաբերում եմ, արի պարտքս փակի։ Այսպես է։ Այո, տեսնում ենք Տիրոջ ներման մեջ այս պահանջը կա նաև, ինչպես որ ինքն է ամբողջ սրտով ներում մեզ, թողնում մեզ։ Այնպես էլ մենք պիտի ամբողջ սրտով ներենք։ Ինչ նշանակում ամբողջ սրտով թողնել, ներել։ Որովհետև ինչու եմ ես ասում, ես ինքս էլ իմ կյանքի մեջ հարցերը առաջացել, ասենք մարդկանց հետ կապված խնդիր է առաջացել, որ մարդիկ ինչ որ զրկանք վնաս են արել։ Հետագայում, երբ որ իրանց հետ վարվելու եմ եղել ինչ որ առիթներով, զգացել եմ, այդ իմ սրտի մեջ հետ կա թողել։ Ես իր հետ վերաբերվում եմ էդի հիշողություն ունենալով, կարծես չեմ մոռացել, չեմ խռովել, չեմ, ասենք, վատ բաներ արել, ուրիշ պահանջներ չեմ դրել, բայց իր հետ վարմունքի մեջ այդ բանը, որ կատարվել է ժամանակում, իմ վրա ազդում է, դեպի վատն է ազդում։ Եթե դա չլներ, ես ուրիշ ձև կվարվեի, ուրիշ ձև կխոսեի եւ այլը, ուրիշ ձև տրամադրված կլնեի։ Եվ ես հասկացել եմ, ես ամբողջ սրտով չեմ ներես մարդուն։ Իր արարմունքը իմ վրա ազդել է, իր արարմունքը իմ աչքի առաջ է գալիս, երբ որ իրան տեսնում եմ, իր հետ շփվում եմ, եւ եթե ազդում է դեպի վատը, ես չեմ ներել։ Ամբողջ սրտով ներել դա նշանակում է ինչ եղե չեղե դու հանում ես հիշողությունիցդ, հեռացնում ես, այդ պրիզմայով չես նայում այդ մարդուն, այդ գործողությունով, այդ իր արարմունքով չես, ասենց ասած, վարվում իր այդ, որպես թե չի եղել։ Ինչու համար այսպես պիտի անենք, որտեվ Աստված հենց այսպես մեզ ներեց։ Սուրբ Գիրքը մի քանի բազմաթիվ տեղեր, որ ներկայացնում է Աստված ինչպես ներեց մեզ, տեսնում ենք, ասում է, ձեր մեղքերը եւ ձեր անիրավությունները այլևս չեմ հիշելու։ Կարող եմ կարդալ ձեզ համար Եբրայեցիս թղթից 10:17-ը, երբ որ խոսում է Աստծո ներման մասին եւ կարծես թե ասենց ասած ուխտով է դա հաստատված անգամ, այսինքն Աստված պայմանով, պայմանագրով ոչ միայն խոսքով, ասում է Սուրբ Հոգին վկայում է, որ առաջի ուխտը սենց էր, հիմա երկրորդ ուխտը ոնց ալնելու եւ ասում է, եւ ապա ասում է, նրանց մեղքերը եւ նրանց անօրենությունները չեմ հիշի, չեմ հիշելու, որպեսզի մեր համար պատկերավոր լինի, օրինակ մարգարեությունների մեջ, որ կարդում ենք տարբեր տեղեր, ասում է, ես ձեր մեղքերը ծովի անդունդն եմ գցել։ Կամ մեկ ուրիշ տեղ ասում է, ես ձեր մեղքերը իմ մեջքի ետևն եմ գցել։ Այսինքն, ասենց ճիշտ է, նես չի, որ մեզ համար է դա ասում, նես չի, որ եթե մեջքի ետևն է, Աստված մեջքի ետևը չի տենում, ոնց որ մենք չենք տենում, կամ եթե ծովի անդունդն է, Աստված ծովի անդունդից խաբար չի։ Չէ, մեր համար հասկանալի լինելու համար, որ անենց տեղ, ոնց որ ասած, որ չերևա իմ աչքի առաջին։ Իմ աչքի առաջին չլինի, ես չեմ նայում ասում, հա, էս են խնկոներ, որ սենց բաներ էր արել։ Թեկուզ եկել եմ իրան բան ու ինքը հիշի։ Գուցե ոմանք տենց են հենց պատկերացնում Աստծուն եւ միշտ խշմտանք ու վախ ունեն Աստծո հետ վարվելուց, մտածում են Աստված հիշում է, ես ինչեր եմ արել։ Տերը ասում է, եթե եկար, խնդրեցիր, ես ներեցի, ես սենց եմ ներում։ Էլ ես այդ քո արածները չեմ հիշում, որ քո արածների համապատասխան քեզ հետ վարմունք ունենամ։ Չէ, վերջ անցավ, մեջքիս հետևն եմ գցել, ծովի անդունդն եմ գցել, չեմ հիշում։ Ես քեզ հետ վարմունք ունեմ, վերաբերմունք եմ ցուցաբերում, այդ գործողությունները անտեսած լինելով, դա չի ազդում իմ վերաբերմունքի վրա։ Եթե ազդեր գիտեք ինչ կլներ, մենք ոչ մեկ Աստծուն շնորհքին չենք արժանանա, մենք արժան չենք լինի որևէ բարիքի Աստծո։ Բայց Աստված արժանացնում է մեզ իր որդի կոչվելու, իր ժառանգորդ լինելու, երկնքի արքայությունում բնակվելու։ Աստված արժանացնում է, որ ինքը գա մեր մեջ բնակվի, մեկանա, մենք մեկ ձուլված անձ լինենք Աստծո հետ։ Այսի պատճառը, որ մեզ կատարյալ է ներում, առանց հիշելու, թե մենք ժամանակին ինչ չարություններ ենք արել։ Մարդը կարող է հիշի, բայց պետք է անցնի առաջ։ Պողոսն էլ էր ասում, որպես մի վիժվածքի իրան վիժվածք անվանում, Աստված ինձ երևցավ։ Ասում է, որովհետև Տիրոջ եկեղեցին է ինչ անում, հալածում։
բայց ինչ որ այեմ Տիրոջ շնորհքով, այսինքն Աստված ինձ նվեր է արել, ոչ հիշում է էդի, ոչ դրա վրա կանգ առնում, ոչ դրանից ելնելով է իմ հետ վարվում, չէ, շնորհ է արել, նվեր։ Խաղաղ, հանգիստ, առանց հիշելու, սենց ասած, մաքուր էջով։ Ոնց որ ասում են, չէ, մաքուր էջից սկսենք։ Աստված մաքուր էջից է սկսում։ Որպես թե ոչինչ չկա, չի եղել։ Բայց Աստված այսպես անում է, մեզանից էլ է այսպես պահանջում, լավ իմանանք։ Ասես, եթե քո եղբորը ամբողջ սրտով չներես, Աստված էլ քեզ չի ների։ Ամբողջ սրտով, մաքուր էջից։ Համենայն դեպս էս էր, որ մարդը այո, պիտի Տիրոջ նման, Աստծո նման, ինչպես որ Աստված մեզ ներեց, այդպես ներեն, այսինքն, այո, չհիշելով ոչ մի արած, ամբողջ սրտով ներելով։ Եթե չի կարողանում անընդհատ այդ խնդրի մեջը, անընդհատ բորբոքվում է, ասես մեջը բաներ է բարձրանում, աղոթք արա Տիրոջը, խնդրի, խոստովանի քո վիճակը, Տեր ես եմ, չեմ կարողանում։ Ազդվում եմ։ Չեմ կարողանում ներել, չեմ կարողանում նորմալ մարդու հետ շփվել, հաղորդակցվել կամ եւ այլը։ Ներիր ինձ, այո, դա էլ է սխալ, որովհետեւ Տիրոջ կան եւ օգնիր ինձ։ Տերը կօգնի հաստատ, որովհետեւ Աստված լավ գիտի, որ առանց իրա ոչինչ չեն կարող անել, հենց Քրիստոս դրա համար եկա, որ իրանով ամեն բան կարողանանք անել։ Դրա համար իրան ենք դիմում, որ իրանով անենք այս բանը։ Աստված մեզ օրհնի։ Եվ թույլ մարդու բանը չի ներելը, լավ իմացեք, որ ինչպես էս աշխարհում Սենց լոզունգներ կան, փիլիսոփայություն կա, սկզբունքներ կան գրված ու դրված, իբր թե թուլություն է։ Ոչ, էսի Տիրոջ խոսքը ասում է Առակաց թղթում, Առակաց գրքում 19-11-ում ասում է ներելը մարդու պարծանքն է, այսինքն դա փառք է մարդու համար։ Ով որ կարողանում է ներել, էսի մեծահոգություն է, էսի բարձրություն է։ Ոչ թե էսի ցածրություն է։ Կարծես թե փոքրեն կարում են ներել։ Ստիպված, խեղդված, այդպես չի։ Աստված օրհնի մեզ, այսքանն է ուզում ձեր հետ կիսվել, Աստված օրհնի, որ մենք կարողանանք եւ ընդունենք Աստծո ներումը հասկանալով, թե նա ինչպես ներես մեզ, եւ կարողանանք Աստծո շնորհքով իրար ներենք, ինչպես որ Աստված Քրիստոսով ներեց մեզ։ Աղոթք անենք։